Երևանի ներկայիս քաղաքապետ Հայկ Մարությանն առաջիկա քաղաքական վերադասավորումների արդյունքում ամենայն հավանականությամբ կլքի քաղաքապետի պաշտոնը։ 24-News-ի աղբյուրները հայտնել էին, որ Փաշինյանն ու իշխող թիմը դժգոհ են Մարությանի գործունեությունից եւ առաջիկայում իշխանությունը քաղաքապետի պաշտոնի համար ներկայացնելու է Տիգրան Ավինյանի թեկնածությունը։ Եվ ահա Մարությանի գործունեության վերաբերյալ իշխանության դժգոհությունն աստիճանաբար ջրի երես է դուրս գալիս։ Ես շատ ցավում եմ, որ պարոն Մարությանն այդպես կեսվածք ունեցավ ընտրություններից առաջ եւ որպես քաղաքացիական պայմանագրի եւ իմ քայլը կողմից առաջադրված քաղաքապետ նախընտրական փուլում ակներև եւ հրապարակային աջակցություն չհայտնեց քաղաքացիական պայմանագրին, ցավում եմ դրա համար, որովհետեւ ենքվեն, որով պարոն Մարությանը դարձել էր Երևանի քաղաքապետ, մեծամասամբ այն ուժինն է, որը ներկայում արդեն երկրորդ անգամ ձևավորել է կառավարություն, այս պահին քաղաքապետի հետ կապված որևէ քննարկում ես անում չկա, սա հստակ կարող եմ ասել։ Այն կուսակցականի շրջանում էլ նման վերաբերմունք կա, եւ մենք պետք է հասկանանք, թե այս իրավիճակում ինչպես ենք անում, որ եւ քաղաքական ուժի ներսում տվյալ հարցի հետ կապված ունենանք որոշումներ, բայց դրանից նաեւ չտուժի նաեւ քաղաքը եւ քաղաքային իշխանությունը։ Հեղափոխության օրերին Հայկ Մարությանին հաճախ կարելի էր տեսնել առաջին շարքերում Փաշինյանի կողքին։ Քաղաքական սևի ու սպիտակի բաժանման մեկնարկը հենց Մարությանն էր տվել, հայտարարելով, թե քաղաքացիական պայմանագրի անդամները սպիտակներն են, իսկ նրանք, ովքեր իրենց հաջողությունը չեն ցանկանում, սևերն են։ Տարիների վեր դուք բոլորդ, մենք բոլորս հանդիպել ենք ամենադժվար եւ ծանր պայմաններում, եւ ինչն է ամենակարևորը, որ մենք եղել ենք բարիկադների մի կողմում։ Այսօր իրավիճակը Հայաստանում շատ պարզ է, շատ կան սպիտակ ուժեր եւ կան սև ուժեր, վերջ։ Ես ուզում եմ ձեզ պաշտպանական հայտարարեմ, չնայած դուք դա գիտեք, բայց պետք է ասեմ, այո, մենք սպիտակ ուժերն ենք, իսկ բոլոր նրանք, ովքեր չեն ուզում, որ մենք հաջողություն ունենանք, ես կարող եմ ասել, որ սև ուժերն են, որովհետև մենք եւ մեր հաջողությունը դա միայն Հայաստանի հաջողությունն է։ Արդեն 2021 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրությունների քարոզարշավին Հայկ Մարությանին հնարավոր չէր գտնել ոչ Փաշինյանի, ոչ էլ թիմի մյուս անդամների կողքին։ Քաղաքապետարանից պատճառաբանում են, թե Մարության ընտրությունների ընթացքում զբաղված է եղել իր պաշտոնական պարտականությունների կատարմամբ։ Հայկ Մարությանն ընտրությունների ընթացքում դրանից առաջ զբաղված է եղել իր պաշտոնական պարտականությունների կատարմամբ, իրացնելով այն մանդատը, որը իրեն են տվել Երևանի բնակիչները։ 2018 թվականին Երևան ավականու ընտրություններին հաղթել է իմ քայլը Դաշինքը Հայկ Մարությանի գլխավորությամբ։ Բնական է, որ հեղափոխական թիմը հեղափոխությունից հետո առաջին ընտրություններին մասնակցել եւ հաղթել է շատ նկատելի առավելությամբ։ Մարությանի գործընկերներից Երևանի ավականու Լույս Խմբակցության անդամ Անի Խաչատրյանի համար իշխանության ու Մարությանի միջև խնդիրներն ակներև են, ասում է, հետ պատերազմյան շրջանում է նման իրավիճակ ստեղծվել։ Ես նորմալ եմ համարում այս պահին այս վիճակը, որովհետեւ ես ինքս, եթե հնարավորություն լիներ ամեն ժողովում հայտնվելու, մենք միանշանակ պետք էր օրենսդրական փոփոխություն անել, որ քաղաքական թիմով եկած մարդը ցանկացած դա կլինի պատգամավոր քաղաքապետ Երևանի ավականու անդամ, մարզի ավականի, եթե թիմի հետ թիմի անդամ չի հանդիսանում, թիմի մաս չի հանդիսանում, արդեն ինքը պետք է լքի, ոչ թե դառնա անկախ ավականի, անկախ պատգամավոր, անկախ քաղաքապետ, այլ ընդհանրապես պետք է այդ մանդատը հանձնվի հետ թիմին, որովհետև քաղաքացին գնում է, ընդգրկում է կուսակցություն, եւ ոչ թե անձը, այդ անձերի ընտրություն չեն, եթե լիներ անձերի ընտրություն, դա կհասկանայի, բայց քաղաքական թիմին ընտրելը դա քաղաքական թիմի մանդատն է, եւ այն մարդիկ, որոնք դուրս են գալիս այդ քաղաքական թիմից, պահում են մանդատը, դա իմ համար բարական չի, բայց նաեւ կարծում եմ, որ բացի բարական ճիշտ չի օրենքի առումով այդ պետք ժամանակապատումներ լինի, որովհետև իրենք ընտրվում են քաղաքական թիմով, առաջադրվում են։ Վերաբերվում է պարոն Մարությանի գործունեությանը, մենք բազմաթիվ տարբեր բաներ, տարբեր խնդիրների մասին խոսել ենք, միջից դժվար է գնահատել, որովհետև այս շրջանում
թե պանդեմիան, թե պատերազմը շատ հանգարել թե երկրի զարգացմանը եւ թե քաղաքի։ Հնարավորինս որտեղ արվել են, բայց այն չի արվել, ինչ պետք է արվի, դա խնդիր, դրա նրանից է գալիս, երբ որ լինում է բացարձակ մեծամասնություն ու այդ պոպուլիզմը տանում է մարդկանց, էլի այդ չեն լսում ընդդիմադիր թևերին ու խնդիր է առաջանում։